Գործակալների գործերը գաղտնազերծելու իրավունք չկա տենց բան։ Եթե Նշանակում է ճիշտ քանդել եմ համակարգը։ հիշում, չկա տենց բան գաղտնազերծել։ Դեռ կարծեմ այդ ռուսական ասած Ֆիլկինը գրամտայի վրա գրած էր գաղտնազերծված է, ինչ-որ տենց քնիկ կար։ Եթե հիշողությունս չի դավաճանում ինձ, նույնիսկ խորհրդային միության KGB-ի ժամանակ, ուրեմն գործակալների գործերը պահվում էին, կարծեմ 70 տարի, 70 տարի, եթե չեմ սխալվում, այդ կարգի թիվեր։ Նշանակում է նույնիսկ նրանց կյանքից հետո դրանք որոշ ժամանակ իրականում պահպանվում էին։ Նոր դրանից հետո էին դրանք ոչնչացվում, բայց անձնական քարտերը մնում էին էլի։ Բայց դա գաղտնազերծել գործակալների զորքերը իր որոշմամբ որոշ պետություններ տենց բաներ իբր արեցին 90-ականներին, բայց ինքներդ տեսաք, որ դա ոչ մի բանի չբերվեց, որովհետև պարզ ասեմ, ոչ մի պետություն դա մինչև վերջ չարեց։ Դեռ հիմար չեն։